բան առնեմ ուտել։ Հələ մի րոպե ապե, արա, հումոր ես անում, 150 դոլար։ Ախպեր, դե ես այդքան ուզում, որը Հապա ես ղրկել, հա, ախպեր, չոտի ղրկել, հա, որ փուլ չտամ դրան։ Ասում քարտիս վրա է, ախպեր, փողը։ Հա, լավ, ուրեմն մահլատեց։ Էդի մի չէ։ Ապե, օրս էլ միլանացի տաղավարի վաղը հետ կտամ, պարոն ջան, ասես, ջան, էդի իմացի Ապե, ապե դու արխային իրան կարաս ասես ինքը ղրկելու է 20,000 դոլար տալիք է փակում։ 20,000-ից հիմա ես մինուս եմ անում 150 դոլար։ Անգել, արի ախպերական մոռան ենք իրա թեման, էլի, եթե հիմա 20,000-ը տվողը հիմա քո հետ մի չխառնենք, եթե ես հիմա իրան մարդավարի մոտի կցենք, մարդավարի կար, հիմա հարյուր բոսի տաղու զանգի սաղատկած էին անում, ջոգիլով։ Հա, լավ, որ այդ 150 էլի լավ է, դոլարով մերը կունեմ չնայած էդի։ Դոլար չէ, արա, եվրո։ Հա, ինչի Կարոշի, չգիտեմ, ապե, իմ մոտ ինչքան է տված, 70,000 դրամ ա գցել Երևանից, էդ ինչքան փող է։ Հա, հա, դրամով ա գցել 70։ Բա հիմա դու էդի ո՞նց ես գալու քարտից, այդ գրին մրին ա, ես իմ ինչ ա։ Ախպեր, դե իմ մոտ դոլարի քարտ եմ իրան տվել, որ նստեմ, Հա։ Բայց իմ քարտը, դա 70 ինչ անում արա։ Դա իմ քարտը ոսկի ա, գոլդ ա, յոգի։ Հա, հա, դա։ Բանը էլի մոտ 150, հա, այդ, հա, էդի գոլդն ա, այդ միջազգային ա։ Այդ միջազգային քարտ ա։ Այս գյոթերին մի ամիտ ցույց տաս։ Քարտն ա։ Կալինա սրանց, սրանց 150 անում, հա, համո, էլի բան, էլի սուտի մուտի։ Ապա Ուրեմն մինչև վաղը յոլա ետամ, հիմա կարող ա գիշեր, ապե որ հելնեմ ես դուս փող կբռնեմ, հելնեմ խոսքի մեկի լավը կքունեմ գիշերով, ջոգի, արա ուղղակի բռնում, քսեմ բռնում եմ, ասում եմ, Չէ, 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 վտանգավոր ա, վտանգավոր ա։ Շատ վտանգավոր ա, շատ, ահա որ գոր չունես հələ։ Դու բան արա, ախպեր, մի հատ տուն վեկալ, այդ բոզի տղա տեղը թանկ ա։ Դու մի հատ Ես այդ համար տարոնից փողոցի այսօր էլ Հա։ ուտեմ գոնե, տակից դաչիով էլ մի հատ բան անեմ, մի բան առնեմ ծխելու, մխելու, խմելու, Ախպեր, դու մի, հա, փող կղրկեն ինձի, տանեցի փող կղրկեն, կետամ կվարտիրա կմնամ։ Հա, օրականով կվարտիրա վեկալ, համո։ Ու բաթլ, ախպեր, Պաստանի բաթլ, հələ մինչև Ունեմ այդ բաթլները չտեսա սահոր նստա, հորասարը մեջից մի կոպեկ չեմ անել, ինչ կար գնացի խաղացի, քո մոտ եկա խաղացի։ Դե մի նայ, ախպեր, տես ինչ եմ ասում։ 13 դոլար փող է, էլ արա եք սահորը մեջտեղ, Հա, 10, 13, հա, էդ ա։ Դե մի նայ, համո, բանը, ապե, մարդիկ կան, էս, ասենք, երեկ ձեռները չի եղել, այսօր մի բան կարող կա մի վաղը։ Չէ, բաթլի հյուսին չեմ կարալ լրվեմ։ Ուզում ասեմ, հիմա կարող է սահորը նստեմ 13 դոլար, 7-ը 50, 70 եվրո մենակ հյուրանոցի սենյակն ա, ջոգի։ Ունեմ բաթլը, բաթլի հյուսին մնաս կարող է սոված մեռնես, էլի։ Էդ էլ կա, բան չասի, բայց դե էլի հույս է, էլի մի թեթև։ Այլամ այդ դուռը փակի սպասնյակի տակ եմ։ Իմ մսախ հյուս ա, ուրել զանգեմ փող ուզեմ։ Այդ դուռը փակի, սպասնյակ ա ուժեղ։ Ընկեր մարդկանցից փող ուզեմ, ջոգի։ Հա, հա, համո ջան։ Թե չէ, կլենա, ես զանգում վերջից էլ եմ փող ուզում, գյոթել եմ գիշերը, որ դու էլ էր քննելու կասինո ես ուզում խաղալ, սանտաղալ եմ զանգի մեր կամեր մի թե գիտեմ, որ մեկի մոտ փող կա։ Ասի արա փող տուր, երկշաբթի կտամ։ Երկուշաբթի կտամ, էդ է, в общем, ջոգի։ Բանը, վերջի մտը կազինո էի խաղում։ Արա էսի արա երեքի ես նոր էի զանգել, որ հետա զանգում։ Հələ լսի նոր ես զարթնե։ Այս բա մտա չմտար դու։ Հələ պլյուս արա նոնային։ Դե է զանգում։ Չէ, ինձի WhatsApp-ը զանգում։ Հələ սպասես պլյուս տենամ կարամ անեմ։ Ախպեր, մի բեր, չէ, ինձ պես չի կստե։ Մի բեր ախպեր, Հա, ես հա։ ախպեր եմ տրամը։ Հա, Մի բեր, երեք չեմ անում, խեմ, զանգե մի բեր իրան։ Հա։ Էն էլ կարգին աղջիկ ա, մեկ էլ տեսար մի բան չտցրեց համո։ Արա չէ, ընկեր, ինձի պետք է մեր տղեկը կճտացնեն, ինքը գիտի, մեր տղեկինը գիտի, բայց բանը ես դաժե տղեկից չես տենում, դոնավարի թեկուզ փող չի լինում, գալի հյուրանոցները 50-100 դոլարնոց հյուրանոց եմ մնում, կլրիչ չի լինում։ Փողի բերանը քունեմ, արա, էլը մի կռուկ տամ, մեկի բանը ավտոյի պագրիշկի տանեմ երկու օր ապրելու փող կանեն, չի որ անճար, հիմա ինպես то սաղան փող մնա, լով ջան։ Ախպեր, Ինպես տա էն ներսի էն մի օկավորը ախպեր բան է։ Գիտես ում հետ է, մենք գործով հետ։ Էնա հետ կապ չունես դու ախպեր, էն մոմենտը լավ էր աշխատում։ Էդ այդ դու կաններ ինքը թող աներ, էլի։ Այնտեղ չեմ կարա, այդ վախտն էլ որ բան եղավ, հիմա կարող է իրան է բռնել տամ մի ամիտի մեջ։ Ես կոնտրոլի տակ հիմա մարդ եմ, ջոգիր։ Հա, չես կարա, հա։ Ա, չէ, ոչ թե չեմ կարա, ես որ հելում եմ դուրս, կամերաներ ա, չէ սա։ Հենց կամերան ֆիքսում ա, ինձ քաղմասը տենում ա, որ էսի այդ մարդն ա, որը հարկադիրի տակ ա։ Հիմա տենում ա Լյովն ա հետս քայլում, անգլերեն Լյովի որի հետևից է, ջոգիր։ Հա, հա, լավ, ջոգի որ։ Հիմա էլ, բրատ, բա իմ ձեռը փող չկա, բերել ենք 2 կոպեկ դվիժենի անենք։ Հա, դե դու ում պետք է ղրկես դա ավենյոնի որ կանա այդ։ Դե, տա ում էլ ղրկեմ, վերջում բոզի տղա են դուզ գալու, որ ասում է ձեռիդ մեջ ձևած է ղարատուր, վերջում ասել քրում եմ բերանը, դու փախի, ես կանեմ։ Ձևը չեմ ուզում ոչ մեկի սովորացնել ուղղակի։ Հա, հա, էդի չարժի, էդի սխալ էր։ Մի բան պետք է մտածվի, էլի։ Ես էլ էի ուղեղս էդի աշխատում, հիմա ուրիշ բան եմ վրա մտածում։ Արա, բայց այն տղերքին մի հատ խառնի իրար, ախպեր, 300 դոլար են բոզի տղու մոտ 300 եվրո խի մնա։ Համարները չկա հիմա այս թազը ջնջել է, լսի, բայց ես եկը ճարեմ, ասել եմ արդեն, 300 եվրո օդի մեջ խի մնա։ Լսի, բայց հիմա ես մի թազը բան եմ մտածում, այ, ես կապիշոնով վերխ եմ առել եք։ Հա։ Կտրում է կապը, հա։ Ասում եմ, էսի քաշեմ գիշերը գլխից դուրս գամ, կամերան շատ է տենում էդի համոն, հա, թե չէ, որ միջոցս տես փագեմ գյոգիր։ Արա, ես շատ գիտեմ, մի վտանգավոր է։ Արա, որ գնամ պիտի բան չանեմ, փողոցում կանգնելու եմ, ջոկ, կամ էլ սրան ասեմ, արա, դու հելիս իկտրերի ուրիշ ձև խոսքի պոեզ, ուրիշ վագոն, իմ կողերը մի կանգնի вообще։ Ես նստեմ քո հետ կգամ ուրիշ վագոնով вообще, խոսքի դու 10-րդ վագոնով ես գնում, ես 11-ով։ Հա, հետո ոնց է բան անեք, դու կանգնես, ինքը իր գործը անի։ Արա, գյոթել եմ, հետը գնացի խոսքի մի 3000 դոլար էլի առաջվա պես կմների դե։ Ապա էդ եմ ասում, էդի ավելի լավ ա, ախպեր։ Էդի ավելի բան ա, չոտքի մաքուր ա, մանավանդ։ Զանգեր, ուղեղս չի աշխատում երեք բանը, չէ, տորը մի հատ 50 խմեմ, որ ուղեղս հետ գա։ Նա թե սա ուղեղս գա, մինչև երկու հատ բաթել անենք, բան կանի։ Ուղեղս կաշխատի, ոնց կանեմ, էլ մի հեռասոց ձենս կփակեմ, կզանգեմ իրան, ջոգի։ Հա, դե մեջն եմ ես ամու։ Հա, դե լրի հագնեմ եմ, դե ես էլ եմ մագալի մտնեմ։ Մի քիչ սրանց ծծցնեմ մինչև գաս։ Ախպեր, դե ես էլ եմ մտնում, ես էլ մի էլի մտնեմ, դու տենամ Կարենի ոռը գրկեն։ Յա, էս դու էիր, ես էլ գիտեմ էջից էլ սարքել են, ախպեր, որովհետև տեսա մոմենտ ուզում էի կպնել չկար։ Կարենը Ես մտա տեսա, եկա ասի կպի ու էլա մտա էֆիր։ Տեսա չես կպնում, հետ եկա տեսա էլի այդ գանդոնի հետ նստացիր, ասի լավ, հելա, Ախպեր, էդի իշքանով ուզում ալնի, ինչ ուզում ալնի, հարյուրած դրանց արժի ամո։ Հա, հեչ, ապե հիմա Ինքը իրանով ապրում է, ինքը իրա ոռը, ինքը իրա ապրելակերպը։ Անե շի մեր ընկերն ա կամ մեր ախպերն ա։ Ես Կարենին կպել, չէ, էնի 100 տես, սուտի լավ տղա էլ արժի։ Հաստատ, ամո ջան։ Հա, բայց իմ աս պապիկս է սպրծը, բայց Դաժե նայ, ախպեր, եթե դաժե ինքը էդի գյոթությունով ինչ-որ փող աշխատե, հա, ես քեզ ուրիշ դրա բան տուն եմ գնացող գողցողին ծծցնեմ, այսինքն ինչ փող ա ինձ տանի։ Նրա տարածել ես եմ ասել, բոսի տողությունը դրա 100%։ Լսի, էդի խույնա, ասեմ, ուղղակի եկա տեսը Կարենի հետ Հա, հա, ջոգիմ, ապե, ջոգիմ։ Դե որ ասին կպի, հետո եկա տեսը բաթլս է տանում, երրորդն է, չորրորդը, ասի լավ, ուրեմն լովը երկար ա լինելու, քանի հելն եմ։ Ամուս սրանց դեմ, սրանց զենքով պիտի պայքարես, ուրա, 100 հատ Կարեն ունենանք, թող այդպես կպնեն, այսօր լավ էլ կլրտում արդեն, խելոք տղա էր, ախպեր, քֆուր չէր անում։ Այսօր ասում է, ամուն էլ ծծցնի ձեզ դուն։ Հեսա տղեկ են գալու։ Իրանք էլի արդեն գիտեն, երեկ մոտ ասեն, որ 276 հոգի չէին կարող լայք էին, բան, բայց հայերեն խոսալ չգիտեն։ Հա։ Բերդի կամերը, ինչքան լավ ունեմ, սաղին կոխել եմ ստեցել եկել, դե Դե շատ է մեզի պետք, ապե, որ այդ գյոթերի մաման ունենք։ Ես պետք է նկարները ղրկեմ Բերդ։ Հա։ Նոր տրամայի։ Այս երեխեքի հետ խոսում։ Այդ գանդոնի նկարները ու անունները մենք կասենք սայթերի ոզի խոսքի Արմինկայի մորը քունողն ենք։ Հա։ Քսուֆի հորը ցածաստոն, այդ մարդը հայերեն չի հասկանում, մենք պիտի անունները գրենք, իրենց կոպի անեն, որ դնենք, յոգի։ Հա, իրանց էջերի, ճիշտ ես ասում։ Մենք սարքենք տանք իրանց։ Չունեն, իրանք էջ չունեն, իրանք ունեն այս զրոյական բոզի տղերեք, ոնց էր, որ մոտ ասասի, հələ հետո տղերքը ինձ զանգում, ասում են, շպրտում ա դուս քո մոտից։ Դու մի ասա, որ մոդեռներին մոռցել էի, որ տայտե, որ ասում են, տել մեկ էս բոզի տղերքը չեն լայքում, բլոկ արեք զրոյական, դու մի ասա, 100 հատ իմ էջերից է իմ մոտ եղել, խոսքի մեր կամերից են մտել, յոգի, Համո։ Չեն հասկանում, էշ նստած են, էլի, Դու իրանք։ քո աչքով տեսար, աղբեր, ես որ այն երգը սարքեցի, այն Ռուդոլֆի վրա ֆոտոն բանն էլ տեսար։ Ես ուղղակի պիտի իմ տարիքից իջնեմ մի 25-30 տարի։ Արա դե ես Այդ վաղտերը որ սկսեմ, արա մի տեսակ ալարում եմ ոնց որ բան։ Մերը կունեմ հասարակ ծրագրերը։ Հիմա խոսքի Բերդին տվի, Բերդին տվի։ Պարապեն թոնստեն անեն, ջոգի, այն երեխեքը որ Երեխական բաներ ա դրանք, աղբեր, նկարի վրա բան գրելը կամ սա Photoshop-ի ծրագրերա, Videoshop-ի հազար բան ունեմ։ Ես այդ պրոստը պիտի նստես, զբաղվես էլի ոնց որ տարիքը դեն զալլա չկա էլի, այդ որ ասում են։ Թե չէ երգեր էլ գցեմ ամեն ինչ էլ։ Ես այն մամբայի մորը ծծցնեմ, մի հատ այդ մամբայի երեխու նկարը, մեկ էլ մամբայի նկարը։ Երեխու նկարը պետք չի, լսի։ Մամբայի համար երեկ ասի մորցել է, այն Գանդոն Արմիկան, Էվախ դե բոզի աղջիկա քաղմասի։ Հա։ Էվախ ինձ ղրկել էր սրա աղբոր նկարները, հինգ հատ երեխա ունի աղբերը, ջոգի։ Հա։ Հիմա լսի, նոր Բերդ եմ զանգել։ Ասի բան արեք, բայց վաղը նոր կարան տանիքը մտնեն։ Ասի համո 42972 փոստս մտեք։ Հեռախոսից մեջ անդե, ջոգի, փոստ ունի դիսկ։ Ինչքան ասի նկար կա ղրկեք, բա այսօր կիրակի ա, կայֆովատալ ենք, վաղը կանենք, ասի դավայ։ Դե հեռախոս տվել եմ ուրիշի մոտ անդե հեռախոսը, ջոգի։ Իմ դիսկի մեջ կա այդ մալիս։ Դե չէ, բանը, երեկ ակարկեն ինձի բլոկ գցեց, Արմինկային գրեցի մի հատ ծոցի էլի լավ կայֆ եմ, ասեց էս զիբիլը բան արեք բլոկ, բայց ինքը գցեց։ Հիմա ես դրան կարամ ուրիշ էջով մտնեմ, ասեմ մամայիդ կծծցնեմ, եթե այդ նկարները չղրկես ինձի։ Չէ, այդ նկարները կծծցնեմ Արմինկային, որ դու իրանից պիտի ուզես այդ նկարները, ասում եմ իմ մոտ կա, Բերդից տղեկ կղրկել, ուղղակի դե հազարից ավել նկար ա։ Հա, ջոգի աղբեր։ Հեռախոսիս ա կապցրած։ Մամբայի տունը պիտի ծծցնեմ ես իր աղբերներով։ Ուր էր բախտս բերել Մարտունի լինեն աղբերները։ Արա, արա, այդ լայֆը ես։ Հա, եթե աղբերը չզանգի, ասի կունեմ, Դեմս բացի, էլի մի հատ դեմս բացի, որ լսեն է դրանք։ Հա, այնա լսում են։ Արա, Ասա։ լսեք, բալուս բոզի տղեկին է մենակ այսօր բալուսան, բոզի տղեկ, մտնում եմ, բայց այսօր մի հատ ձեր մամաներին ասեք, արա, ձեր մոր խունողը աղքատ ա, աղբի տղա, թող ձեր մերերը գնան պծերը ծախեն կան մի 50-50 դոլար քցեն գելերով գելերով։ Այսօր լավ տղեկին աբրաշա չեմ մնում, մենակ բոզի տղեկին եմ ասում, որտեւ ես կլինես 43 տարի ձեր մոր պծերի համար ա աշխատել։ Հենա մեկը գրում ա, Համո ջան, էլ փող չեն տալի մեր մամաներին։ Էլ հիմա չի ծախվում պուծը, ինչ անենք։ Արա ձեր ոռը ծախեք։ Ծախսեմ, ինչ պիտի անես։ Մորդ պուծը չի ծախում, ռասկուլը չի տարը մորը։ Տարդի լոմբարդ։ Կամ ձեր ոռը ծախեք, կունեմ ձեր լավը։ Այսօր ոռն էլ ա խոդի մեջ։ Արա որ այս գանդոնների ոռի ուսին մնանք, սրանց ոռի համար սրանց փող չեն տախ։ Դա այնա գրել ա մեկը, ասում ա, Համո ջան, չի ծախվում, չեն տանում էլ մամային։ Մենակ ծծցնում, գցում են գրովի, Գրովից ցցնում են։ Արա բոզի տղեկ հանկարծ չեք կարեմ, իշա, արա այս Լյովի ընկերությունը տանի խապի, իշա մերերի կցցնեմ փողերը չեն տա։ Իշա մերերների չթողեն գործանեն, ժաշտամ ես ձեր մամայի վրա։ Լսակ բոզեր։ Բա ասում եք համոն մեռելա, համոյին ցմա են տվել, համոն մեռելա, համոյին մոստից գցել են։ Կլիրը կերակ։ Գիտես ինչ են ես բոզերը գրում։ Տեսարք էլ իմ ոնց բռնել տվի։ Բա։ Այս ձեր պապային քունեմ, դուս ա գալի դուք չերս Ադրբեջանով ինձ բռնել տվի։ Ես ձեր մուսուլման կյարփարսի մայրիկները քունն եմ ուրեմն։ Կարի լավ եք ախպեր։ Արի, արի, արի։ Ա, Քսուկ, մսուկ, գրեմեն տեսար արա ոնց մենք քեզի փագել տվինք։ Արա, բայց լսի, հիմա կարդում եմ, այն թուղթ թամասես, արա օգլին էր տուժողս։ Հիմա չեմ ջոգում, այդ կյարապախցիների երեխաներին օգլին էլ ա քունող եղե, որ օգլի տեղը։ Վայ, կլիրունս մամայի դե բերանը կողի ժաշտամ, եկել կյարապախցի երեխաների գերեզմանը։ Արա հիմա լսի, հիմա կյարապախցիները, կյարապախցիներն են, հիմա բողոք է, թե օգլին ա բողոք է, չեմ կարող հասկանամ։ Ախպեր չէ լուրջ արի։ Հիմա որ ասում են համոյին մենք բռնել տվինք, հիմա դուրս է գալի իրանք դիմել են Ադրբեջանը, Ադրբեջանը բռնել է ինձ։ Ախպեր, բա ոնց։ Բա ես ձեր մաման քունեմ, ադրբեջանսկի ագենտ եք, արա, ես ձեր մամաններին քունեմ։ Այդ կյարապախցի լավը ես քունեմ, է։ Մամային եմ քունեմ, մամայիդ։ Ես քո մամայիդ քունել եմ, համուն եկավ ասեց, դա ավելի արկա ջան, բիձամ արդես, այդքան մի Այդ որ մեկի մորն եմ ես ցցցրել, ասա։ Գնացիր բլոկ քունեմ մորը։ Արա, այդ նոր մոտս էր, այդ որ ինձ լայք էլ, այդ բոսի տղուն ես ցցցնում։ Ախպեր։ Всё, նրա մոտս մակ։ Ջոկի, ես դրա ծնողը ցցացնեմ, է։ Սա քշեր տաքսիա քշում, ախպեր, ցերեկը քնում ա երևի։ Ո՞վ Էրոն։ Մենակ եմ տառապում, ախպեր, բայց էլի բլոկ հասցնում եմ, գցում եմ։ Ապա ախպերական մի հատ մոդերնից էլ քֆուր չանես, էլի մեռնեմ սրտիդ, մոտս նստած անում, քֆուր ես անում, մարդը վատ ա զգում իրան։ Մոդերնից էլ բլոկ մի արա, քֆուր մի արա, էլի ախպերս։ Ա մոդերն ո՞վ ա։ Սովոյը։ Ա։ Ունեմ, չունեմ, մի հատ մոդեր ունեմ, ալա, էլ քրֆում ես մերը։ Ա, հիմա Սվոն մոտը, դա։ Հիմա չէ, բայց երեկ մոտս էր, որ քրֆում էիր։ Է, ապա եկավ ախպեր, սա դրեց ուլիկները ջնջեց։ Ապե, մարդը ասել է, ինձի բացատրել է, երեկ նորմալ տես, եղավ բերդից, ասում է, եկ քունեմ, TikTok ինձի բերդում եմ, բան մի գրեք, ասում է, Համո ջան, ես մտեղ աղբի տղեկին շատ եմ անում, որ լով է, բան ասե, ես չեմ լսել, ես մտեղ աղբի տղա եմ բլոկում ընդ։ Որ գցես ինքը ճիշտ է ասում, Լյով ջան։ Ախպեր, կա այդ մոմենտը, բայց ջոգում ես քննիչը հեռախոսը ձեռը։ Հա, հիմա էլի դե ձեռից հո չի քաշի, քո մոտ քննիչ կա, հորես Դե, նա ես ինչի վրա կպնվա։ Արա մի ամիսը չկար, հենց այդ րոպեին պետք է հիմա ալնում է ձեր սավպաջիններ, հիմա նայ, իմ մոտ մարդ կա, չի լինում, չի լինում, մի հատ այն գանդոն խոսակցության վաղ, որ իրա մասին եմ խոսում, մեկ էլ միամիտ կա, ջոգում եմ։ Ախպեր, էդ ինձի բան արեց, գժվստեց։ Մի ամիս չլինի, ախպեր։ Արա, Արայան, այդ սայթի հետևը, արկեի հետ կարանք ցեղի երեխային ցցացնենք, այդ ինքարան։ Եթե քուզես, մամայի դբեր, արա այս Արայան սայթի հետևին ներգրե, որ մորը նիսային ցցացնում։ Մի րոպե, Համո։ Ապե անուն չեմ տալիս, սոված ուշքս գնաց։ Գալիս ես, մի հատ Facebook-ով գրի։ Այն օրվա նման հաց մաց շուտ եմ ու այդ սիրուն չալաղաժները թոնրի կախած։ Սոված ուշքս գնաց։ Մի հատ գրի այս բանով, Messenger-ով գրի, եթե գալիս ես հիմա։ Աղիքներս կպավ իրար։ Որը թանը կտեսի, չէ, առավոտ հայկական էլ։ Հայկական թան։ Ողջ առողջ աղու բախ։ Արա տեսի, հիմա էլ արախ չեմ ուզում խմեմ։ Համո էդի Ապարանի թանն ա, իմացի։ Ապարան, Ապարան ջանի։ Էսի էդ նույն ուրդեից էսի արա, էդ նույն օբյեկտի թանն ա, իրանք էլ սարքում են ստե տեղում։ Բա մահացուն ա, ախպեր, Ապարանից են բերում։ Կողմում են կթում է, խոսք ես, բոզի տղեկի մեր, առաջ ես սրանց մոր կաթը խմես կթունավորվես ժաշտամ։ Ասում եմ Ապարանի։ Կաթը որ խմես, է, կսատկես, է, միանգամից։ Արա Ուկրաինան ինչ է, դե Ապարանից սամալյոտը վրաս իջնում ա, թե ԱԹՍ-ն։ Սա մահացու։ Ճիշտ է, ղարաբաղցիների մոր պուծը աշխատում ա որպես սամալյոտի թևեր, է։ Դու չգիտես, խոխա։ Ինձ ծծսնի մամայիր։ Հոմու ժաշտամորը։ Արա, ես գնացել ես հիմա Լյովի մոտ, նորեկել էր, ասում էր, կարանք Լյովի հետ հորս քնում եք, ասին չէ։ Գրիգորի Սարգսյանի ջիտակի բոզի տղա։ Գրիգորի, ֆասուկը։ Ռուզաննա Գալասովո, ես ինչ ես աղջիկ ցե։ Մորդ քուն եմ, փող եմ քեզից, գանդոնից Գերմանիա փող եմ ուզե։ Յարեսա, բոզի աղջիկը բանա գցե։ Գալասովո, երեկանի տնեմ սան, ոնց հիմա ես ասում, ախպեր։ Են քազնա Գերմանիայի։ Հայ աղջիկա, բայց դե իմ հետ է ապրողն անդե։ Ահա, ջոգիովա։ Լավ աղջիկա, մի կլրտի։ Տես ինչ ա ասում։ Давай. Спасибо, давай, ебни 50 грамм, давай. Ասում ա, թույլ եմ տալի, 50 գրամ կխմես, շատ չէ։ Йո։ Դեմ սա ծող է ինքը։ Բան մի 500 եվրո թող չտցնի։ Արա դե ես եմ իրան փող ղրկում, ինքը որ ուզեմ կա ձեռը, կղրկի, բայց վաղը ես։ Մնացել ախպեր ընդե։ Спасибо, давай, ебни 50 грамм, давай. Չլսա։ Ёбни 50 գրամ։ Դրա տունը Ուկրաինա կա։ Հապա դրա տունն եմ, էլի, որ վայելում էի։ Բայց ընդ չեմ ուզում գնամ, ընկե։ Հիմա տան բալնիկները մոտս է, ես կարամ գնամ ընդ տունը պարկեմ իմ համար։ Բայց չեմ ուզում ընդ որ գնացի Սաղորը, ընդ են քաղմասը ինձի վերցե, այդ տարածքից, հիմա Սաղորը։ Տեղաց ախպեր, բարի տեղաց ա։ Բայց արա նուժել է դիպլոմատը չի բանանում վարձով տայրետի։ Հա, վարձը վաղը, բալնիկները իմ ձեռն ա, ով վարձով տա, ախպեր, որ բալնիկները իմ մոտ ա։ Ա, բայց վարձով տաս կարող է ոռը ճղի, ասի, ես քեզ տունը տվել եմ, որ վարձ։ Ուտի արա, էսի մենակ կարամ ա խելոք ինչ ասեմ, լսի, ես ավտոն էլ եմ խուրդ է պրծել։ Գիտեմ, հետը խոսացել եմ ախպեր դրա։ Որ կանաս էդի վարձով տաս, Ատե ինքն էլ ասում ա, սա բեր տանք փող ա, էլի մի 600 եվրո։ Ասում այ ախպեր։ Ալի ժաշտակ դրա մոր վրա ես ընկնում վարձով տուն մանգամ, ով ա վարձով տուն վեկանելու։ Ախպեր, էդի դրա էդից վեկալ տուրեն, որ դե տալվես մնաս։ Արա, անգիր իմ մոմը երկու ժամ կարա լավ չլինի։